Ռուզաննա, մամուչկան աշխատավարձ է ստացել։ Ոխ, երանի քեզ, մի հատ կպնեմ էլի։ Ռուզան, այսօր ես քեզ հրավիրում եմ իմ սիրած ռեստորանում կիսաչոր գինի ծմբացնենք։ Ինձ ռեստորան ես հրավիրում։ Այո։ Գիտես, Կառնիկը վերջին անգամ ինձ երբ ա ռեստորան հրավիրել։ Երբ։ Սպասի հիշեմ։ Հա, հիշեցի, ոնց կարայի մոռանայի։ Երբեք չի հրավիրել։ Սպասի զանգեմ, սեղան ամրագրեմ։ Ալո։ Բարև ձեզ։ Երկու հոգու համար սեղան կարող եք ամրագրել։ Լուրջ։ Ընդհանրապես չունեք։ Լավ, շնորհակալություն։ Բոլոր տեղերը զբաղված էին։ Արի ուրիշ ռեստորան գնանք։ Ոչ, ես ուրիշ ռեստորան չեմ գնում։ Թողենք մյուս անգամ։ Պակա։ Լավ, չկա, չկա, արի վերևի բուդկից պերաշկի առնենք ուտենք։ Ռուզաննա, եթե ես այդ կիսաչոր պերաշկիները ուտեմ, ստամոքսս կպատրվի։ Պա, այդ կիսաչոր գինի կխմես, բայց կիսաչոր պերաշկի չես ուզում ուտես։ Յա։ Ոնց են մեր հայ կանայք, մեր Նաիրյան դալար բարդիները։ Ջիվան ջան, ծանոթացի, մեր հարևան Իրինան ա։ Բարև, էսը Նաշկարիկի կինն ա։ Բրատան ջան, մի նեղվի, կարևորը մեր հայ աչկարիկն ա, մեր հայ դոդիկը։ Հաճելի է։ Սիստրիչկա, ինչ ես անտրամադիր։ Ես ու Իրինան ուզում էինք գնայինք ռեստորան, բայց ազատ տեղ չկար։ Էդ որ ռեստորան, այրը զանգի տուր։ Էլդորադո ռեստորան։ Այև ձեզ, մենք այսօր ինանց կես սեղան էինք ամրագրել ձեր մոտ։ Սպասեք նայեմ։ Հեսա, գտա։ Պողոսյան Արտակ։ Արտակ, դա, Արտակ, եբա էլ ինչ, իհարկե Արտակ։ Ուղղակի դեպք ա պատահել, մենք այսօր չենք կարա գանք, մեր բրոնյան հանեք։ Եղավ։ Շնորհակալություն, տես։ Սպասում ենք մի քանի վայրկյան։ Էլդորադո ռեստորան։ Ահ, բարև ձեզ։ Կարող ա պատահաբար այսօր ժամը 9:30-ի համար մի հատ ազատ ստոլիկ ունենայիք։ Այո, մի հատ, հենց նոր ազատվեց։ Այ, հենց այդ ստոլիկը խնդրում եմ բրոնի արեք Իրինայի և Ռուզանայի անունով։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն, տեսություն։ Գոհ եք։ Դե նայեք, եթե էլի հարց մարց, էս վերևներն ենք ապրում։